De handipumenk online, Eldorado KTM, Shahavete. Ոստիկանությունը հետապնդել է բերմանը ենթարկել ճվճվ արոյի 33-ամյա որդուն, Սաքուլիկ մականունով Սարգիս Վարդանյանին։ 33-ամյա երիտասարդը ժամեր շարունակ մայրաքաղաքում Մերսեդես մակնիշի մեքենան վարել է անկանոն, բարձր արագությամբ խախտելով երթևեկության կանոնները, ընդհուպ անցնելով կարմիր լույսի տակով։ Ոստիկանություն ստացված ահազանգից հետո կարճ-ժամանական ժամը 2-ի սահմաններում մեքենան նկատվել է Ազատության պողոտայի ու Թբիլիսյան խճուղու հատվող հատվածում։ Այն կանգ չի առել անգամ պարեկ ների հրահանգից հետո սլացել է Կոտայքի մարզի ուղությամբ, ճանապարհին բախվել է Opel Magnis-ի ավտոմեքենային, ապա նաև Պարեկների ծառայողական ավտոմեքենային։ Շարունակելով փախուստը վերին պատղնի գյուղի թունելային հատվածում կանգ է առել։ Բարորդը դուրս է եկել ավտոմեքենայից ու փորձել ոդքով փախուստի դիմել։ Պարեկները հետապնդել են նրան, բերման ենթարկելիս ոդքերով հարվածել է Պարեկներին, փորձելով կրկին փախուստի դիմել, սակայն դա նրան չի հաջողվել։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել են մեկ ներարկիչ և թմրանյութի նման ողջ փոշի նման զանգված։ Այսօր ժամը 1:15-ի սահմաններում ահազանգ է ստացվել, որ Ղազար Փարպեցու փողոցում Զորավար եկեղեցու մոտ ավտոմեքենա է այրվում։ Range Rover Magnis-ի մեքենայում բռնկված գրակը հանգցրել են։ Ավելի ուշ Woman Martin սոցիալական ցանցում խոստովանել է, որ ինքն է հերկիզել լրատվական կայքի սեփականատիրոջ մեքենան։ Ոստիկանության Արտաշատի բաժնի քրեական հետախույզները դրամանենգության վերաբերյալ օպերատիվ տեղեկություն իրացրել են 3։ Պարզվել է, որ Արտաշացի 55-ամյա Միկին իրացնում է կեղծ թղթադրամներ։ Պարզվել է նաև, որ նա օրեր առաջ Արտաշատի հացաբուլկեղենի խանութներից մեկում կեղծ թղթադրամ է իրացրել։ Հետագա միջոցառումների արդյունքում անհատ ձեռնարկատիրություններից մեկի տնօրենը ոստիկաններին է ներկայացրել 10,000 դրամ անվանական արժեքով 2 կեղծ թղթադրամ և հայտնել, որ հունվարի 15-ից 20-ն ընկած ժամանակահատվածում 55-ամյա համակարգացին է դրանցով գնումներ արել, 55-ամյա կինը ձերբակալվել և տարվել է ոստիկանության Արտաշատի բաժին։ Հունվարի 22-ին ոստիկանության Կոտայքի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն զանգած քաղաքացին հայտնել էր, որ իր տնից գողություն են արել։ Նոր գյուղի նշված հասցե ոստիկանության Կոտայքի բաժնի օպերատիվ խումբեր մեկնել։ Պարզվել էր, որ պատուհանը հարմարեցված գործիքով բացել մուտքային գործել տուն և ննջասենյակի պատուհանից գողացել ոսկյազարդեր։ Ոստիկանության Կոտայքի բաժնի ծառայողների ձեռնարկած միջոցառումների շնորհիվ պարզվել է, որ գողությունը կատարել էր Աբովյան քաղաքի 33-ամյա բնակիչը։ Նա ձերբակալվել և տարվել է բաժին։ Հունվարի 22-ին ահազանգ է ստացվել, որ Նուբարաշեն վարչական շրջանի բնակարաններից մեկում հայտնաբերվել է տղամարդու դիք։ Ոստիկաններն ու քննիչները բնակարանում հայտնաբերվել են նշված տան 54-ամյա բնակչի դին։ Դատաբժշկի նախնական եզրակացության համաձայն արտաքին զննությամբ դիակի վրա բռնության հետքեր չեն հայտնաբերվել, նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հունվարի 20-ին վրաերթ է տեղի ունեցել Շիրակի մարզում, ժամը 15-ի սահմաններում Շիրակի մարզի բնակիչ 33-ամյա Մաթևոսն իր վարած Opel Magnis-ի ավտոմեքենայով Գյումրի քաղաքի Վարդանանց հրապարակում վրաերթ է ենթարկել 25-ից 26 տարեկան 3 աղջիկների։ Վարորդը փախուստի չի դիմել, օգնել է վրաերթի ենթարկվածներին տեղափոխել Գյումրու բժշկական կենտրոն։ Առավոտի տեղեկություններով Գյումրու բնակչուհիներից մեկը ահազանգել է ոստիկանություն հայտնել, որ կենտրոնական զբոսայգու մոտ մերկ տղամարդ կա։ Ոստիկանության ձեռնարկած միջոցառումների արդյունքում պարզվել է, թե ով է այդ տղամարդը։ Նա Շիրակի մարզի Ախուլյան խոշորացված համայնքի տնակներից մեկի 45-ամյա գործազուրկ բնակիչն է։ Վերջինս հրավիրվել է ոստիկանության բաժին։ Հունվարի 16-ին ժամը 22:45-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն է զանգահարել անայտ քաղաքացի և հայտնել, որ Բագրատունյաց փողոցի մի բակում լսվել են կրակոցի ձայներ, հնարավոր է մեքենայից գազի արտահոսք լինի։ Հաղորդումը փոխանցվեց ոստիկանության Շենգավիթի բաժին, որտեղից օպերատիվ խումբ մեկնեց նշված վայր։ Շուտով տեղ հասան նաև ոստիկանության Երևան քաղաքի վարչության ղեկավարներ, քննիչ ու փորձագետ։ Գազի արտահոսք չկար, սակայն պարզվեց, որ անայտ անձը կրակոցներ է արձակել Բաքում կայանված Lexus Magnis-ի մի մեքենայի ուղությամբ, որի մեջ այդ պահին գտնվել է ավտոտերը։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվեց 4 պարկուճ և գնդակի միջուկի զանգվածին նմանվող 2 առարկա։ Սպանության փորձի և ապոյնի զենք կրելու հատկանիշներով նախաձեռնվեց քրեական վարույթ։ Երևան քաղաքի վարչության և Շենգավիթի բաժնի քրեական հետախույզների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոց
միջոցառումների եւ քնչական գործողությունների շնորհիվ պարզվեց, որ մեքենայի ատիրոջ ուղությամբ իր մոտ պահվող հրազենով կրակել է մայրաքաղաքի Բաբաջանյան փողոցի բնակիչ 38-ամյա մի տղամարդ։ Նրան հայտնաբերելու միջոցառումները, սակայն, մի քանի օր արդյունք չտվին եւ 38-ամյա տղամարդու նկատմամբ հայտարարվեց հետախուզում։ Խափանման միջոցը ընտրվեց կալանքը եւ հունվարի 22-ին ժամը 15-ի սահմաններում ոստիկանների բացատրական աշխատանքից հետո հետախուզվողն ինքնակամ ներկայացավ Շենգավիթի բաժին, հետաբերելով նաև հանցագործյան գործիք AK-74 տիպի առանց գործարանային համարի ինքնաձիգը, մեկ փամփշտակալ եւ փամփուշտներ։ Ինքնաձիգը ներկայացվել է քնչական բաժին, նշանակվել է փորձաքննություն, արարքի դրդապատճառն ու դեպքի այլ հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ 2000 թվականի նոյեմբերի 15-ին միավորված ազգերի կազմակերպությունն ընդունեց անդերազգային կազմակերպված հանցավորության դեմ կոնվենցիա, որին Հայաստանը միացավ 2003 թվականին։ Մեր իրավապահները բացահայտել են այդ կոնվենցիայի չափորոշիչներին համապատասխանող կայուն եւ միավորված անդերազգային հանցավոր կազմակերպություն։ Այս առումով սա աննախադեպ բացահայտում է։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության կիբերհանցագործությունների դեմ պայքարի բաժնում անդերազգային հանցավոր գործունեության վերաբերյալ օպերատիվ տեղեկությունները ստացվել էին դեռևս 2023 թվականին։ Ըստ էությունների, Հայաստանի պետական ռեգիստրում աշխատանքի տեղավորման եւ ծրագրային ապահովման գործունեություն իրականացնելու ներքո կողարկված ընկերություններ, կառավարվելով օտարերկրյա քաղաքացիների կողմից, Երևան քաղաքի տարբեր հասցեներում գործող գրասենյակային նշանակության տարածքներում ստեղծել են համակարգչային տեխնիկայի հագեցվածությամբ զանգերի կենտրոն։ Հանցավոր մեխանիզմի բացահայտման նպատակով գործի դրվեց կիբերհանցագործությունների դեմ պայքարի բաժնի գրեթե ողջ զինանոցը։ Որոշիչ էր նաև միջազգային համագործակցությունը եվրոպական պետությունների իրավապահ կառույցների հետ, քանի որ ըստ էությունների հանցավոր սխեմայում ներգրաված էին ինչպես Հայաստանի Հանրապետության, այնպես էլ այլ պետությունների քաղաքացիներ, որոնք տիրապետելով օտար լեզուների իրականացրել են համացանցային հեռախոսազանգեր օտարերկրյա պետություններում գտնվող անձանց եւ նրանց առաջարկել շահութաբեր ներդրումներ։ Ընդ որում, հանցավոր խմբի մասնակիցները պատրաստել եւ գործարկել են կեղծ կայքեր, որոնք ակտիվորեն գովազդել են տարբեր սոցիալական ցանցերում, դրանցում նշելով ներդրումների բարձր եկամտաբերությունը եւ գործընթացի պարզությունը, արդյունքում մոլորության մեջ գցելով օտարերկրյա քաղաքացի տարբեր անձանց եւ չարաշահելով նրանց վստահությունը, հանցավոր խմբի անդամները հափշտակել են խոշոր չափերի գումարներ։ Ձեռնարկված լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ստացվեցին տեղեկություններ հանցավոր մեխանիզմում ներգրաված անձանց, նրանց կեղծանունների, գործի բնույթի, ինչպես նաև հանցավոր կազմակերպություններում դերաբաշխման մեխանիզմի վերաբերյալ։ Ըստ էությունների, Հայաստանում գործող հանցավոր կազմակերպությունները ղեկավարվում էր մի շարք անձանց կողմից, այդ թվում օտարերկրացիներ եւ հայաստանի քաղաքացիներ։ Ստացված տեղեկությունների հիման վրա քնչական կոմիտեի հատուկ կարևորագույն գործերի քննության գլխավոր վարչությունում նախաձեռնվեց քրեական վարույթ։ Նախաձեռնված վարույթի շրջանակներում իրականացված օպերատիվ հետախուզական եւ վարույթային այլ գործողությունների արդյունքում պարզվել է, որ Հայաստանի Հանրապետության եւ արտերկրյա մի շարք բնակիչների կողմից համակարգչային հափշտակություններ, առանձնապես խոշոր չափերի փողերի լվացում եւ կեղծ ձեռնարկատիրություն իրականացնելու նպատակով 2022 թվականի մարտից ստեղծվել եւ ղեկավարվել է հանցավոր անդրադարձային կազմակերպված խումբ։ Անցած տարվա դեկտեմբերի 8-ին Երևանի տարբեր հասցեներում իրականացվեցին խուզարկություններ։ Իսկ արդեն այս տարվա հունվարի 16-ին Երևանում հայտնաբերվեց ու ձերբակալվեց հանցավոր խմբի պարագլուխներից մեկը։ Խուզարկությունների արդյունքում ձերբերված ապացուցողական նշանակություն ունեցող տեղեկությունների ուսումնասիրությամբ հիմնավորվեց, որ հիշյալ հանցավոր խումբը գործունեության 2 տարվա ընթացքում օտարերկրյա քաղաքացիներից յուրաքանչյուր ամիս հանցավոր մեխանիզմով ապշտակել է խոշոր չափերի հասնող գումար կրիպտոարժույթով, որը հետագայում հանցավոր խմբի անդամները փորձել են օրինականացնել կամ այլ կերպ ասած կատարել փողերի լվացում։ Միաժամանակ հանցավոր կազմակերպության ղեկավարի հանձնարարությամբ հանցավոր կազմակերպության անդամ հանդիսացող, ինչպես նաև անդամ չհանդիսացող անձանց կողմից ապօրինի գործունեությունը քողարկելու նպատակով Հայաստանի Հանրապետությունում ստեղծվել է իրավաբանական անձ համարվող ընկերություններ, որոնցում ձևական առումով ներգրավել են աշխատակիցներ եւ իրականացվել գործողություններ, որի արդյունքում էլ պետությանը պատճառվել է ավելի քան 130 միլիոն դրամի վնաս։ Չնայած անդերազգային բնույթով պայմանավորված բազմաթիվ դժվարություններին, հանցագործության բացահայտման աշխատանքը հաջողությամբ շարունակվում է եւ արդեն կան կոնկրետ արդյունքներ։
Հանցանքի կատարումը վկայող հիմնավոր փաստերի հիման վրա շուրջ 20 անձի մասով միջնորդություն է ներկայացրել դատախազին հանրային քրեական հետապնդում հարուցելու վերաբերյալ, որը դատախազի կողմից բավարարվել է։ Այժմ ոստիկանությունն իրականացնում է ակտիվ համագործակցություն եվրոպական երկրների կիբերհանցագործությունների գծով իրավապահ մարմինների հետ, հանցավոր գործունեությունից տուժած անձանց հայտնաբերելու ուղղությամբ։ Բացահայտումն ամբողջացնելու ուղղությամբ շարունակվում են նաև միջոցառումները Հայաստանում։ Այս անդերազգային հանցավոր կազմակերպությանն անդամակցած կամ որևէ կերպ աջակցած անձանց հորդորում ենք ներկայանալ ինքնակամ, քնչական կոմիտե կամ ոստիկանություն։ Նման ներդրումային խիստ շահավետ առաջարկներ արտասահմանից համացանցի միջոցով կարող են ստանալ նաև մեր քաղաքացիները։ Հորդորում ենք անտեսել նման գայթակղիչ առաջարկները, որ երկրից էլ դրանք տարածված լինեն։ Եվ քանի որ անդերազգային ներդրումային խարդախության դեմ պայքարում տարբեր երկրների իրավապահների միջև համագործակցությունը զարգանում է, կասկածելի առաջարկ ստանալու դեպքում խնդրում ենք դիմել իրավապահներին։ Հունվարի 18-ին ոստիկանության աշտարակի բաժնի քրեական հետախույզները տեղեկություններ էին ստացել, որ Ոսկեվազ գյուղի մի բնակիչ ապոինի պահում օգտագործում և վիրացնում է մարիխուանա։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում 24-ամյա երիտասարդը և Օշական գյուղի 29-ամյա մի բնակիչ աշտարակ քաղաքում հայտնաբերվել, ձերբակալվել և մեքենայով հանդերձ տեղափոխվել են ոստիկանության աշտարակի բաժին։ Խուզարկությամբ 24-ամյա Ոսկեվազ ցումոտ հայտնաբերվել են 27 գրամ մարիխուանայով փաթեթ և մոխրացած հետքերով կաթուցիչ։ Մեքենան տեղափոխվել է ոստիկանության աշտարակի բաժնի պահպանվող հատուկ տարածք։ 24-ամյա երիտասարդը ներկայացվել է Արագածոտնի մարզային քնչական վարչություն, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Հունվարի 19-ին երեկոյան ժամը 10-ի սահմաններում Վարդենիս քաղաքի Երևանյան փողոցում ծառայող Գեղարքունիքի պարեկները ստուգման նպատակով կանգնեցրել են Nissan Magnish-ի մի մեքենա։ Մեքենայի դռան գրպանում նկատելով կաթուցիչ պարեկները ճամբարակում բնակվող 23-ամյա վարորդին թմրամիջոց ապոինի պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալել և մեքենայով հանդերձ տեղափոխել են ոստիկանության Վարդենիսի բաժին։ Այստեղ վարորդը ներկայացրել է կաթուցիչը, որի մեջ կար կանեփանման զանգված։ Ըստ վարորդի թմրանյութը ձեռք էր բերել ժամեր առաջ անձամբ օգտագործելու համար։ Պասատղթերն ուղարկվել են Վարդենիսի քնչական բաժին։ Հունվարի 20-ին ժամը 22:15-ին Գեղարքունիքի պարեկները Երևան-Սևան-Իջևան ճանապարհի 56-րդ կիլոմետրին կանգնեցրել են BMW Magnish-ի մի մեքենա։ Թմրանյութ ապոինի պահելու և օգտագործելու կասկածանքով 26-ամյա վարորդը ձերբակալվել և մեքենայով հանդերձ տեղափոխվել է ոստիկանության Սևանի բաժին։ Երիտասարդի անձնական խուզարկությամբ նրա մոտ եղած ծխախոտի տուփում հայտնաբերվել է դեղնականաչավուն զանգվածով կաթուցիչ։ Նույն պարունակությամբ մեկ փաթեթ էլ երիտասարդը ներկայացրել է մեքենայից։ Ըստ նրա թմրամիջոցները նա ձեռք էր բերել անձնական օգտագործման համար։ Մեքենան փոխվել է պահպանվող հատուկ տարածք, իսկ երիտասարդն ու կազմված փաստաթղթերը ներկայացվել են Սևանի քնչական բաժին։ Երկու դեպքով էլ հանգամանքները պարզվում են։ Հունվարի 18-ին Գեղարքունիքի մարզի գումարտակի պարեկները Վարդենիս քաղաքում ծառայություն իրականացնելիս Չարենցի փողոցում ստուգման նպատակով կանգնեցրել են 20-ամյա մի երիտասարդի վարած մեքենան։ Երիտասարդը վարորդական իրավունքի վկայական չուներ, վարչական իրավախախտման համար արձանագրությունը կազմելիս պարեկները նկատել են վարորդի տապատի կերպանից սկիզբով չափ դուրս եկած տանակի նմանվող առարկա։ Ակոն գյուղի 20-ամյա բնակիչը և 23-ամյա ուղևորը ձերբակալվել և մեքենայով հանդերձ տեղափոխվել են ոստիկանության Վարդենիսի բաժին։ Խուզարկությամբ 20-ամյա վարորդի մոտ հայտնաբերվել է գաղտնի փականով ծալովի դանակ, 23-ամյա համագյուղացու մոտ գաղտնի փականով դանակ։ Ձերբակալվածները և կազմված փաստաթղթերը ներկայացվել են Վարդենիսի քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Հունվարի 14-ի երեկոյան ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն մայրաքաղաքի պարեկներից հաղորդում է ստացվել, որ Մալացիա Սեբաստիա վարչական շրջանի թաղապետարանի հարակից այգու խաղարապարակի գույքն այրվում է։ Ոստիկանության Մալացիայի բաժնից օպերատիվ խումբ է մեկնել դեպքի վայր։ Պարզվել է, որ անայտ անձինք դիտավորությամբ հրկիզել են սահելու համար նախատեսված պլաստմասե տնակը, Երևան համայնքին պատճառելով 1 միլիոն դրամի վնաս։ Նախաձեռնվել է քրեական վարույթ։ Մալացիայի բաժնի քրեական հետախույզների ձեռնարկած միջոցառումների շնորհիվ պարզվել է, որ նշված հանցագործությունը կատարել են 14-ամյա, 15-ամյա և 16-ամյա 3 պատանի։ Նրանք ծնողների հետ ներկայացվել են բաժին, որտեղ բացատրական աշխատանքի շնորհիվ խոստովանել են առարկը։ Պատանիները և կազմված փաստաթղթերը ներկայացվել են նախաքննական մարմին, կատարվում է նախաքննություն։ Հունվարի 15-ին ոստիկանության Վաղաշապատի բաժնի քրեական հետախույզները տեղեկություններ էին ստացել, որ Հայթաղ գյուղի մի բնակիչ տանը հողամասում և կից օժանդակ շինությունում ապոինի մշակում, աճեցնում, պահում և օգտագործում է թմրամիջոց։ Նույն օրն իրականացված ստուգողական միջոցառումների և բացատրական աշխատանքի արդյունքում 59-ամյա տանտերն իրավապահներին է ներկայացրել 36 գրամից ավելի մարիխուանայով փաթեթ։ Հունվարի 16-ին Վաղաշապատի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքում նման մեկ այլ տեղեկություն էր ստացվել։ Այս դեպքում ըստ տվյալ
Սիրալների Առատաշեն գյուղի մի բնակիչ տանը հողամասում եւ Կից օժանդակ շինությունում դարձյալ ապոինի մշակում, պահում եւ օգտագործում է թմրամիջոց։ Քրեական հետախույզների ստուգողական միջոցառումների արդյունքում տվյալները հաստատվեցին։ 55-ամյա տղամարդը իրավապահներին է ներկայացրել 97 գրամից ավելի մարիխուանայով փաթեթ։ Նույն օրը եւս 1 դեպք բացահայտել են Վաղարշապատի բաժնի անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները։ Նրանք տեղեկություններ էին ստացել, որ Ակնաշեն գյուղի մի բնակիչ հողամասում ապոինի մշակում ու կանեփե աճեցնում, նաև պահում է չորացված զանգված։ Ստուգողական միջոցառումների արդյունքում տվյալները հաստատվել են։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում 51-ամյա տղամարդու հողամասում զննություն է կատարվել, ինչի ժամանակ նա իրավապահներին է ներկայացրել 38 գրամից ավելի մարիխուանայով զանգված։ 3 դեպքով էլ կազմված փաստաթղթերն ուղարկվել են Վաղարշապատի քնչական բաժին, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Պետական եկամուտների կոմիտեի մաքսանեգության դեմ պայքարի վարչությունը շարունակում է տնտեսական անվտանգության ապահովման ուղված գործառույթների իրականացումը։ Այսպես, 2022-23 թվականների ընթացքում Հայաստանի Հանրապետությունում ռեզիդենտ երկու ընկերությունների կողմից Իրանի Իսլամական Հանրապետությունից Հայաստանի Հանրապետություն են ներմուծվել և մաքսային պահեստ ընթացակարգով ձևակերպվել շուրջ 820 տոննա ընդհանուր քաշով իրանական ծակմանաբրանքներ։ Մասնավորապես ներքին հայերման շարժիչի յուղեր, հիդրավլիկ համակարգի յուղեր և փոխանցման տուփի յուղեր, որոնք այնուհետ ըստ փաստաթղթերի վերարտահանվել են Վրաստան։ Մաքսանանգության դեմ պայքարի վարչության Սյունիքի տարածաշրջանային բաժնի և իրավապահ համագործակցության և տեղեկությունների վերլուծության բաժնի աշխատակիցների կողմից իրականացված վերլուծական ու հսկողական համալիր աշխատանքների արդյունքում առաջացել է կասկած առայն, որ հնարավոր է տվյալ գործընթացը կազմակերպվել է պետական բյուջե վճարման ենթակա հարկերի և դուրքերի վճարումից խուսափելու նպատակով։ Տվյալները ստուգելու նպատակով հսկողության են վերցվել ընկերությունների կողմից իրականացվող մաքսային գործառնություններն ու որոշում է կայացվել վերոհիշալ ընկերությունների կողմից ներմուծումներ և այնուհետ վերարտահանումներ իրականացնելու դեպքում վերնատարները փաստացի զնել ելքի սահմանային անցակետում։ Հերթական անգամ 2023 թվականի դեկտեմբերին Մեղրիի մաքսային կետով Իրանի Իսլամական Հանրապետությունից 4 վերնատարով Հայաստանի Հանրապետության տարածք է ներմուծվել 87.6 տոննա իրանական ծակման ներքին հարման շարժիչի հանքային յուղ։ Վերնատարները ժամանելով Երևան ձևակերպվել են մաքսային պահեստ մաքսային ընթացակարգով, որից հետո արդեն վերարտահանում մաքսային ընթացակարգով և թույլատրվել է դրանց արտահանումը Վրաստան։ 2023 թվականի դեկտեմբերի 29-ին նշված վերնատարները մուտք են գործել Արևելյան մաքսատուն վարչության Բագրատաշենի մաքսային կետը բաժնի տարածք, որից հետո մաքսային մարմնի աշխատակցի կողմից տրվել է մաքսային տարանցում մաքսային ընթացակարգի ավարտ և թույլատրվել է ապրանքների արտահանումը Վրաստան։ Հիշալ տրանսպորտային միջոցների մաքսային ձևակերպումների գործընթացն ավարտելուց հետո մաքսանեգության դեմ պայքարի վարչության աշխատակիցները վերնատարները ենթարկել են մաքսային զնության։ Արդյունքում պարզվել է, որ վերնատարների վրա տեղադրված կապարակնիկները անվնաս են, սակայն վերնատարների կիսակցորդներում բացակայում են վերարտահանման հայտարարագրերում նշված 87.6 տոննա հանքային յուղերը։ Դեպքի արդիվ կազմված նյութերը փոխանցվել են Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների և մաքսանեգությունների քննության գլխավոր վարչություն, որտեղ առանձնապես խոշոր չափերի հարկեր, դուրքեր և այլ վճարներ չվճարելու դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 290-րդ հոդվածի 3-րդ մասի 2-րդ կետի հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Մաքսանեգության դեմ պայքարի վարչության օպերատիվ հետախուզության բաժնի և քնչական կոմիտեի կողմից համատեղ իրականացված անհետաձգելի քնչական և օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել են նշված ընկերության գործողությունը կազմակերպող և օժանդակող անձան շրջանակը, ինչպես նաև այն, որ հիշալ անձին կազմակերպել են մեկ այլ ընկերության միջոցով հանքային յուղերի Հայաստանի Հանրապետության տարածք ներմուծումներն ու արտահանումները դեպի Վրաստան։ Նախկինում Հայաստանի Հանրապետություն ներմուծված եւս փաստաթղթերի Վրաստան արտահանված հանքային յուղերի վերաբերյալ համապատասխան հարցում է կատարվել Վրաստանի մաքսային մարմին, որտեղից ստացված պատասխանի համաձայն հիշալ ընկերությունների կողմից երբևէ Վրաստան յուղեր չեն արտահանվել։ Վերոգյալի հիման վրա կատարվել է պակաս վճարված մաքսային վճարների հաշվարկ, որի համաձայն ընկերությունների կողմից պակաս է հաշվարկվել և պետական բյուջե չի վճարվել շուրջ 630 միլիոն ՀՀ դրամ մաքսային վճարներ, ավելացված արժեքի հարկ, ակսիզային հարկ և մաքսատուրք։ Քնչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների և մաքսանեգությունների քննության գլխավոր վարչության քննիչի կայացված որոշումների հիման վրա մաքսանեգության դեմ պայքարի վարչության աշխատակիցների կողմից ձերբակալվել և Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտե են տեղափոխվել նշված հանցավոր սխեմայի հետ առնչություն ունեցող 5 անձ։ Քրեական վարույթի շրջանակում խուզարկություններ են կատարվել մի շարք հասցեներում, որոնց արդյունքում կատարվել են փաստաթղթերի և համակարգիչների արգրավումներ։
Ձեռնարկվում են լայնածավալ միջոցառումներ Հայաստանի տարածքում նշված ընկերությունների կողմից հյուղերի հնարավոր իրացման վայրերը պարզելու և հյուղերը հայտնաբերելու, ինչպես նաև նկարագրված սխեմայում ընդգրկված անձանց ամբողջ շրջանակը պարզելու ուղղությամբ։ Միաժամանակ պետական եկամուտների կոմիտեի կողմից հաղորդում է ներկայացվել Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազություն, պետ պաշտոնատար անձան գործողություններում հանցագործության հատկանիշների առկայությունը պարզելու նպատակով, ինչի հիման վրա հակակոռուպցիոն կոմիտեում պաշտոնատար անձի կողմից իշխանական կամ ծառայողական լիազորությունները կամ դրանցով պայմանավորված ազդեցությունը չարաշահելը կամ լիազորություններն անցնելու դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 441-րդ հոդվածով նախաձեռնվել է քրեական վարույթ, իրենց իշխանական կամ ծառայողական լիազորությունները կամ դրանցով պայմանավորված ազդեցությունն ի վնաս պետական կամ ծառայողական շահերի օգտագործելու կամ իրենց ծառայողական պարտականությունը չկատարելու կամ ոչ պատշաճ կատարելու հանցանքները պարզելու նպատակով։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 55 դեպք։ Անցած 1 օրում արձանագրվել է 11 պատահար, 15 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։